Ազգային ժողովի նախագահի լիազորությունները կատարող ազգային ժողովի փոխնախագահ Հակոբ Արշակյանի հետ հանդիպման ընթացքում կարևորվել են հայ-կանադական հարաբերությունների շարունակական զարգացումն ու փոխգործակցության խորացումը։ Երկկողմ հարաբերություններում Հակոբ Արշակյանը շեշտել է միջխորհրդարանական համագործակցության, մասնավորապես խորհրդարանական բարեկամական խմբերի դերը։ Նա նշել է, որ Հայաստան Եվրամիություն համապարփակ և ընդլայնված գործընկերության համաձայնագրի հնարավորությունները պետք է լիարժեք օգտագործել, որն ամուր հիմք է Եվրամիության և կառույցի անդամ պետությունների հետ փոխշահավետ հարաբերությունների զարգացման համար։ Հակոբ Արշակյանն անդրադարձել է Արցախյան երկրորդ պատերազմի ընթացքում Կանադայի կառավարության գործադրած ջանքերին ու ընդունած որոշմանը։ Բարձրանք իհարկե գնահատում այն փաստը, որ 2020 թվականի Արցախյան երկրորդ պատերազմին առաջին իսկ օրերից Կանադան ակտիվորեն փորձում էր ջանքեր գործադրել կրակի դադարեցման ուղղությամբ։ Եվ այս համատեքստում չափազանց կարևոր էր Կանադայի կառավարության որոշումը դադարեցնել կանադական սպառազինությունների մատակարարումը Թուրքիային, իրավիճակը մանրամասն ուսումնասիրելու և պարզելու արդյոք դրանք օգտագործվել են Արցախյան պատերազմի ընթացքում։ Ազգային ժողովի փոխնախագահն անդրադարձել է նաև հետպատերազմյան խնդիրներին։ Հետպատերազմյան խնդիրները ամբողջությամբ հաղթահարված չեն և շատ կարևոր է նոյեմբերի 9-ի Երակոմ հայտարարությունների բոլոր կետերի իրացումը, մասնավորապես առաջնային է մնում Ադրբեջանում պահվող ռազմակերիների վերադարձը և քաղաքացիական անձանց անհապաղ հայրենադարձման հարցը։ Հակոբ Արշակյանը կարևորել է սահմանագծման և սահմանազատման գործընթացն ու Հայաստանի ինքնիշխան տարածքից ադրբեջանական զինված ուժերի ամբողջական դուրսբերումը։ Հանդիպման ընթացքում անդրադարձ է եղել ազգային ժողովի աշխատակազմի և Կանադայի խորհրդարանական կենտրոնի համագործակցությամբ իրականացվող աշխատակազմի զարգացման ծրագրի արդյունավետությանն ու շարունակականությանը։ Ստեֆան Դիոնը հանդիպումներ է ունեցել նաև խորհրդարանի քաղաքական ուժերի ներկայացուցիչների հետ։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության ղեկավար Հայկ Կոնջորյանը կարևորել է խորհրդարանական դիվանագիտության ոլորտում աշխատանքները և միջազգային հարթակներում երկու երկրների միջև համագործակցությունը։ Հայաստան խմբակցության ղեկավար Սեյրան Օհանյանն անդրադարձել է Ադրբեջանի կողմից Արցախի նկատմամբ սանձազերծված 44-օրյա պատերազմի հետևանքներին։ Նա ընդգծել է միջազգային հանրության կողմից հասցեական գնահատականների հնչեցումը և իրականացված հանցագործություններին ճիշտ ու լիարժեք արձագանքելը։ Պատիվ ունեմ խմբակցության անդամների հետ հանդիպմանը Ստեֆան Դիոնը տեղեկացրել է, որ անցած 5 տարիներին Կանադայի խորհրդարանական կենտրոնն աշխատել է ազգային ժողովի հետ նպատակ ունենալով աջակցել Հայաստանում խորհրդարանական ժողովրդավարության զարգացմանը։ Արթուր Վանեցյանն էլ կարևոր է համարել ցանկացած ծրագրի իրականացում, որը կարող է նպաստել երկրի ժողովրդավարական ինստիտուտների զարգացման ու դրանց արդյունավետության բարձրացմանը։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավորների հետ հանդիպման ընթացքում Ստեֆան Դիոնը կարծիք է հայտնել, որ Հայաստանն առաջընթաց է գրանցել ժողովրդավարական բարեփոխումների գործընթացում և Կանադան ցանկանում է աջակցություն ցուցաբերել այդ ճանապարհին։ Ազգային ժողովի աշխատակազմի ղեկավար գլխավոր քարտուղար Վահան Արիբեկյանը համագործակցությունը շարունակելու պատրաստակամություն է հայտնել, կարևորելով երկու խորհրդարանների աշխատակազմերի միջև կայուն փոխհարաբերությունների ստեղծումն ու պահպանումը։